Նիկոլ Փաշինյանը երեկ բացահայտեց ինքը իր ստերը, կարող եմ փաստել, որ 100 հազարներ Նիկոլ Փաշինյանին ոչ են ասում եւ այսինքն մենք ովքեր որ ներկայացնում ենք հայկական շահը, ազգային բևեռն ենք, Նիկոլ Փաշինյանով ներկայացնում է թուրք-ադրբեջանական տանդեմի շահը, ապազգային բևեռն է, որը ուզում է Հայաստանի Հանրապետությունը այլևս գոյություն չունենալ։ Մենք փողոցային խաղաղ անհնազանդության միջոցով պետք է քշենք եւ վռնդենք այսօրվա կառավարիչներին։ Վստահ եմ, որ երիտասարդի համար այս տարի լինելու է պայքարի տարի եւ լինելու է հաղթանակների տարի։